Երեկ ես դատարանում միջնորդեցի տիկին դատավոր Մերի Մուսինյանին, որ դատարանում իմ պաշտպանյալների անվտանգությունը ապահովված չէ, եւ դատարան են բերվել սուտ կեղծ մատնիչներ, եւ սուտ մատնությամբ են այդ մատնիչները հանդես եկել, ոստիկանության ծառայողներ, եւ այսպես ասած գործ են տվել, որպեսզի իմ պաշտպանյալների նկատմամբ կալանքի ժամանակ նոր եւս մեկ մեղադրանք առաջադրվի, իբրեւ նրանք լսել են այդ կեղծ սուտ մատնիչները, որ իմ պաշտպանյալները հայհոյանք են հնչեցրել, եւ այդ հիմքով նրանց, պատկերացնում եք, հայր եւ որդուն մեղադրանք է առաջադրվել, իբրեւ թե խմբի կազմում խուլիգանություն են կատարել։ Բայց հայհոյանքի վերաբերյալ ուղիղ եթեր է եղել, որևիցե մեկը ոչ մի բան չի լսել, բայց ինչ որ կեղծ մատնիչ ոստիկաններ, ովքեր որ ուղեկցել են կալանավորներին, նրանք լսել են այդպիսի ինչ որ խուլիգանական արտահայտություն։